Մետրոյի միջադեպը Նիկոլ Փաշինյան, երբ որ արցախցի կնոջ, դա էլ Գիտեք, ես մի բան կարող եմ ասել, ինձ համար անընդունելի է որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամ որևէ նույնիսկ օտարերկրացու, ով բնակվում է Հայաստանում, կամարական վերաբերմունքը մեր պետական խորհրդանիշներին, մեր պետական, մեր քարտեզին ու առհասարակ, գիտեք, Հայաստանի Հանրապետությանը, նույնիսկ Հայաստանի Հանրապետության, Հանրապետություն բառակապակցությանը կամարական վերաբերմունքը անընդունելի է եւ կներեք, եւ դատապարտելի է, այո, ճիշտ է դրանք դարձնել նախընտրական ատրիբուտ, որովհետեւ դրանք մեր հպարտության հիմքն են։ Հայաստանի Ժորժ ջան, Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր ատրիբուտներով, հիմնով, դրոշով եւ մնացյալ իր ատրիբուտներով մեր հպարտության հիմքն են եւ մեր պետականության, այո, եւ մեր հենց այդ ա, որ դրանք մեր պետականության սիմվոլներն են եւ մեր պետականության սիմվոլներին կամարական վերաբերմունքը անընդունելի է։ Անընդունելի չէ, Անընդունելի։ Երեխայի ներկայությամբ Թիրախավորելը, փախած անվանելը Գիտեք, անընդունելի չէ։ գիտեք, ես մի բան կարող եմ ասել, վարչապետը անդրադարձել է կոնկրետ միջադեպին, ես իմ վերաբերմունքը ասեցի բոլորի, այսպես ասած, պոտենցիալ վերաբերմունքի վերաբերյալ մեր պետական ատրիբուտների մասով, եւ որևէ մեկը, եթե կամարական վերաբերմունք ունի մեր պետական ատրիբուտների նկատմամբ, ինքը արժանի է, ինքը արժանի է ամենամեծ քննադատությանը։ Փաշինյանի փոխարեն Ոչ, Ժորժ ջան, Ժորժ ջան, հետեւյալը, ուրեմն Հայաստանի Հանրապետության վերաբերյալ, երբ որ մարդը խոսում է, ինքը պետք է խոսի հարգանքով։ Երբ որ խոսում է մեր քարտեզի մասին, երբ որ խոսում է մեր հիմնի մասին, մեր դրոշի մասին, ինքը պետք է խոսի հարգանքով։ Պարոն Ավետյան, Եվ դա մարդիկ տուն տեղ են պարտադիր է, կորցրել, հող են պարտադիր է կորցրել, բոլորի համար, Սերոբ են անկախ կորցրել, ամեն ինչից։ զոհ են տվել, հող են կորցրել, Անկախ եկել են ամեն ինչից պարտադիր է բոլորի համար, բոլորիս համար։ Վերջ։ Այդտեղ քննարկելու այլ բան չունեմ եւ մեկնաբանություն չունեմ։